Ararat-ի մարզում մեքենան հայտնվել է ջրանցքում։ Վարորդը մահացել է կամ վիրավորներ։ Այսօր հունվարի 16-ին ավտովթարը տեղի ունեցել Ararat-ի մարզում, կամ 1 զոհ, 2 վիրավոր։ Տեղեկությունը հայտնում է Հայաստանի այն մամուլի ծառայությունը։ Հաղորդագրության համաձայն ճգնաժամային կառավարման կենտրոնն հազանգը ստացել է ժամը 19:02-ին։ Հայտնել են, որ ավտոմեքենայի ընկել Եղեգնավան գյուղի տարածքում գտնվող Կախանովի ջրանցքը կատուժած։ Դեպքի վայրը մեկնել այն ՓՑ մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատի 1 մարտական հաշվարկ, նշված է հաղորդագրության մեջ։ Փրկարարները պարզել են, որ Եղեգնավան գյուղի Ազատության փողոցի տներից մեկի մոտակայքում 68-ամյա գսայի վարած Opel Astra G մագնիսի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և հայտնվել ջրանցքում։ Վթարի հետևանքով ուղևորներ 66-ամյա ՍՍ-ն և 58-ամյա ՌՄ-ն հոսպիտալացվել են Վեդո բժշկական կենտրոն։ Բժիշկները տուժածների առողջական վիճակը գնահատել են բավարար։ 68-ամյա վարորդը տեղում մահացել է։ Փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենան, փակել գազի բալոնի փականը, ջրանցքից դուրս բերել ավտոմեքենան և վարորդի դին։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ։ Հուսանք Հայաստանի իշխանությունը կունենա կամք թույլ չտալու Հայաստանից ընդդեմ Վրաստանի ռուսական հնարավոր գործողություններ, Վասաձե։ Առաջին լրատվականի զրուցակիցն է վրաց քաղաքագետ Գելլա Վասաձեն։ Պարոն Վասաձե, ՆԱՏՕ-ն խոստանում է, որ Վրաստանը կանդամագրվի Հյուսիսատլանտյան Դաշինքին, և երրորդ երկիրը չի լուծելու Վրաստանի Ատլանտյան ինտեգրման հարցը։ Այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Միրչա Ջոանեն Վրաստանի արտգործնախարար Դավիթ Զալկալյանի հետ զրույցում։ Ինչքանով է հավանական Վրաստանի անդամակցության հեռանկարը, խոսքը մոտ ապագայի մասին է, եկեք իրավիճակին նայենք այլ տեսանկյունից, երբ խոսում են այն մասին, որ Վրաստանը կդառնա ՆԱՏՕ-ի անդամ, դա այսպես ասենք ծրագրային խոստում է։ 2002 թվականից Վրաստանը հայտարարել է ՆԱՏՕ-ին անդամակցելու ցանկության մասին, և մենք ստացել ենք հսկայական ռազմատեխնիկական, ֆինանսական, խորհրդատվական աջակցություն իր զինված ուժերն ամրապնդելու համար։ Այսօրվա դրությամբ Վրաստանը ՆԱՏՕ-ում ասպիրանտ է հանդիսանում, և ընդհանուր առմամբ կարող ենք ասել, որ անդամակցության շատ էլեմենտներ մեզ մոտ արդեն առկա են։ Ինչ վերաբերում է ֆորմալ անդամակցությանը, ապա իհարկե այդ 5-րդ կետը շատ կարևոր է, բայց այսօրվա դրությամբ ոչ ոք չի կասկածում, որ եթե Վրաստանը ենթարկվի հարձակման, ապա ՆԱՏՕ-ն կխաղա իր դերը։ Տպավորություն է, որ ՆԱՏՕ-ի ղեկավարությունը առաջնորդությունը տալիս է Ուկրաինային։ Հնարավոր է Վրաստանից առանձին գործընթաց Ուկրաինայի հարցում։ Հարցն այն է, որ Ուկրաինայում այսօր հակամարտությունը գտնվում է թեժ վիճակում, և այո, այսօր կա լուրջ վտանգ, որ հնարավոր է ռազմական կոնֆլիկտ հասունանա։ Իրականում, եթե ռազմական կոնֆլիկտ հասունանա, ես կասկածում եմ, որ այն կլինի լայնամասշտաբ։ Եթե դա տեղի ունենա, ապա ՆԱՏՕ-ն ասպիրանտների հանդեպ ունեցած պարտավորությունը կկատարի։ Իհարկե ցանկալի կլիներ, որ հարցը չհասներ լայնամասշտաբ կոնֆլիկտի, բայց մենք ռեալ կյանքում ենք ապրում, ամեն ինչ էլ կարող է լինել։ Ինչպես կարձականք է Ռուսաստանը այս հեռանկարին, Թբիլիսին քննարկում է Վրաստանը հնարավոր ուկրաինական սցենարը։ Ռուսաստանը դրան արդեն իսկ արձագանքել է 2008 թվականին։ Փաստացի Ռուսաստանը պարել է Վրաստանի վրա ուղիղ հարձակման ռեսուրսները։ Այսօրվա դրությամբ կա հիբրիդային պատերազմ, և իմ կարծիքով Ռուսաստանը նման պատերազմ է վարում հետխորհրդային բոլոր երկրների նկատմամբ, այդ թվում Հայաստանի, պարզապես այն երկրները, որոնք Ռուսաստանի դաշնակիցները չեն, այդ երկրների դեպքում հիբրիդային պատերազմի հնարավորությունը ավելի քիչ են, քան դաշնակիցների դեպքում։ Ղազախստանը դրա վառ օրինակն էր։ Կփոխվեն արդյոք ՆԱՏՕ-ական Վրաստանի և ԱՊԿ անդամ Հայաստանի հարաբերությունները Վրաստանի լիարժեք անդամակցության դեպքում։ Վրաստանը այժմ էլ ՆԱՏՕ-ի ասպիրանտ երկիր է, և դա որևէ կերպ չի ազդում մեր հարաբերությունների վրա։ Այլ հարց է, որ Ռուսաստանը, օրինակ, փորձի Հայաստանի տարածքով ընդդեմ Վրաստանի գործողությունը իրականացնել, բայց տվյալ դեպքում ես հույս ունեմ, որ Հայաստանի իշխանությունները քաղաքական համապատասխան կամք կդրսևորեն, որովհետև նման հեռանկարը անշուշտ կանդրադառնա մեր հարաբերությունների վրա։ Առայժմ Հայաստանի իշխանությունները կարողացել են խուսափել նման սցենարից։ Ես կարծում եմ, որ նման անհրաժեշտություն այժմ չկա էլ, որովհետև Ռուսաստանն ունի օկուպացրած տարածքներ, այստեղ էլ նրանք իրենց ագրեսիվ քաղաքականությունն են վարում։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Որոշումը ոչինչ չի փոխի։ Այս անգամ ևս սահմանադրական փոփոխություններ անելիս ընդդիմության կարծիքը հաշվի չի առնվելու։ Խորհրդարանական ընդդիմությունը հայտարարել է, որ կբոյկոտի սահմանադրական բարեփոխումների համար ստեղծվող խորհրդի աշխատանքները Հայաստան և պատիվոնեմ խմբակցություններից վերաստատում են, իրենք չեն մասնակցելու բարեփոխումներին։ Դեռ անցած տարեվերջին Հայաստան խմբակցության առաջնորդ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել էր, որ դեմ է սահմանադրական բարեփոխումների մեջ մտնելուն։ Ու ես ընդհանրապես ճիշտ չեմ համարում, որ ամեն իշխանություն պետք է գա ու իր ուզած ձևով սահմանադրությունը գրի, ասել է Հայաստանի երկրորդ նախագահը։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին սատարած պատիվոնեմ խմբակցությունում էլ իշխանության նախաձեռնությունը կեղծ օրակարգեն որակում, համարում Փաշինյանի կառավարությունը ցանկանում է այդ կերպ իր վերարտադրությունը ապահովել։
Նշենք, որ սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամները օրերս են ընտրել արտախորհրդարանական ուժերից խորհրդում կընդգրկվեն Լուսավոր Հայաստան և Հանրապետություն կուսակցությունների ներկայացուցիչները։ Կլինեն ներկայացուցիչներ նաև քաղաքասարակությունից։ Խորհրդի կազմում ընդգրկվելու են նաև արդարադատության նախարարը, որը կնախագահի նորաստեղծ մարմինը, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչը և արդեն համաձայնությամբ Մարդու իրավունքների պաշտպանը, բարձրագույն դատական խորհրդի կազմից ազգային ժողովի քաղաքական ուժերից մեկական ներկայացուցիչ։ Քաղաք տեխնոլոգ Արմեն Բադալյանը առաջին լրատվականյան զրույցում անդրադառնալով ընդդիմության որոշմանը նշեց. Մենք այս սցենարով արդեն անցել ենք, երբ 2015 թվականին ընդդիմության մեծ մասը բոյկոտեց, անգամ ոչի շարժում եղավ, սակայն մենք տեսանք, որ գործնականում դա նշանակություն չունեցավ, որովհետև անցած 30 տարվա ընթացքում սահմանադրական բոլոր բարեփոխումները ընդդիմության տվյալներով կեղծվել են։ Ըստ Բադալյանի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ իշխող քաղաքական թիմը նույնն է անում, ապա կարող ենք եզրակացնել, որ այդ դեպքերը կզարգանան այնպես, ինչպես նախկինում է եղել, այսինքն 95-2005-15 թվականներին յուրաքանչյուր իշխանություն իր համար սահմանադրություն է ընդունում, անկախ նրանից, ընդդիմությունը դրան դեմ պայքարում է, ոչի շարժում ստեղծում, թե ոչ։ Արդյոք ընդդիմության չմասնակցությունը այդ քաղաքական ուժերին չի մարգինալացնի, Արմեն Բադալյանը պատասխանեց. Ոչ, ես այդպես չեմ կարծում, մասնակից կլինեն, թե ոչ, դա որևէ նշանակություն չունի։ Նախորդ 30 տարիների ընթացքում ընդդիմությունը այդ գործընթացների դեմ է դուրս եկել, իրենց առաջարկությունները ներկայացրել, անգամ կային հեղինակներ, որոնք 100-ից ավելի առաջարկություն են ներկայացրել, բայց լավագույն դեպքում դրանցից 1-2-ն են ընդունվել։ Մեծ հաշվով ոչինչ չի փոխվել հասարակության մենթալիտետում, ոչ իշխող քաղաքական թիմի տեսակետից, ոչ էլ ընդդիմության և բուն հասարակության, դրա համար մարգինալացման խնդիր չի լինի, եզրափակեց նա։ Այս մասին գրում էր առաջին ԵՀՄ-ը։ Ազգային անվտանգության կարևորության թիվ 1 հրատապ խնդիրը։ Հայաստանում գոյություն չունի քաղաքական համակարգ, և այդ հանգամանքը վերածվում է ազգային անվտանգության սպառնալիքի, երբ գործ ենք ունենում այնպիսի արտաքին քաղաքական անվտանգային միջավայր հետ, ինչպես այժմ։ Եվ եթե ավելի բարենպաստ կամ ամենատարբեր բարենպաստ արտաքին միջավայրի պայմաններում Հայաստանի ներքաղաքական դեգրադացիան և համակարգերի բացակայությունը չեր ստանում ցավոտ դրսևորում, ապա այժմ պատկերը բոլորովին այլ է, և այստեղ անշուշտ խնդիրը առանձին սուբյեկտ բեկների և դերակատարների վարկագիծը չէ, որին հանրությունը տվել է, տալիս է ու կտա գնահատական։ Տվյալ պարագայում խնդիրն այն է, որ գոյություն չունի քաղաքական համակարգ, և անգամ որևէ վարկագծային խնդիր չլինելու պարագայում գլխավոր խնդիրը հենց քաղաքական համակարգի վարկագծի բացակայությունն է։ Այլ կերպ ասած, հակնառու է, որ Հայաստանի համար այդ օրինակ արտաքին անվտանգային իրավիճակներում առաջանում է ներքին հասարակական քաղաքական մեծ վակում, որը լսում է կամ զանազան մեծ ու փոքր սրիկայություններով այս կամ այն անձնային կամ խմբային շահի բերում, կամ լսում է պարզապես անգեղծ հայրենասիրական պաթոսով և պայքարող հայրենիքի համար կրվող զինվորի և սպայի հանդեպ երախտագիտության հուզական դրսևորումներով։ Խոսքը ամենևին օգտվյալ պայրի անմիջական կարգի մասին չէ, այլ էքզիստենցիալի մասով, երբ հայկական պետականության անվտանգային խնդիրները և մարտահրավերները դիմադրունականություն լուծում գտնելու առումով համաչափորեն կբաշխվեն պետական, հասարակական, քաղաքական օրգանիզմի կարողությունների վրա, յուրաքանչյուրին իհարկե ըստ ֆունկցիոնալության։ Բայց երբ բացակայում է այդ հանգամանքը, բոլոր ֆունկցիոնալ թերակատարումները ընկնում են առավելապես զինուժի, սիմվորի և սպայի ուսին, իսկ այստեղ միայն հերոսությունն ու սխրանքը կարող են ունենալ կարճատև էֆեկտ։ Հայաստանում քաղաքական ռեֆորմացիան հրատապություն է, ազգային անվտանգության հրատապություն։ Այս մասին գրում էր առաջին ԵՀՄ-ը։